Հիմա էլ որոշել ենք ավարտար տեսակի խաղողի չափերը ձեզ ցույց տալ։ Սա քիշմիշավատ է, ամերիկյան քիշմիշ է, մաքուր քիշմիշ է, ոչ մի բան չկա մեջը։ Հիմա կտրեմ, նայեք։ Բնական իր թելիկն է երևում։ Ուրեմն բոլորը պտղամիս է, շատ լավ չամիչ է լինում, սա հասել է օգոստոսի 10-ին։ Մինչև հիմա, այսօր հոկտեմբերի 22-ն է։ Մինչև հիմա առողջ վիճակում նստել է մուգի վրա։ Սա սենց կմնա մինչև ցրտարարություն։ Մինուս 2 աստիճան ցուրտ անում, էլի չի վնասվում, քանի որ միջի շաքարը շատ է։ Հիմա չափենք սրա շաքարը։ Կարող ենք քաշը մի հատ կշռել, տեսնել որքան է, հետո Հեսա մի րոպե շաքարը քաշը չափենք։ կշռեմ։ Միջին քաշը պարզապես։ 12,4։ Երևա, չէ՞։ Հա, երևում է։ Իսկ երկարությունը։ Երկարությունը հիմա Հատի մի երկարությունը։ սանտի է։ Մի րոպե։ 4,8։ 4,8, այսինքն միջինը 4,8, 4,8, 4, 4,96։ 5։ Հա, կարելի ասել 5։ Սա ինչ սարք է, ինչպես է որոշում շաքարը։ Սա մեր շաքարն են չափում։ Շաքարը 23,4։ 20։ Ահա, սիրելի հետևորդներ, սա մեր կշեռքը, հիմա տարան դնեմ, սեղմում եմ, որ տարայի քաշը դառնա 0, ահա, եւ ընդհանուր սա էլ իրենից պոկվեց։ Ուրեմն մեզ մոտ 1 կիլո 171 գրամ, բայց հաշվի առեք, որ խաղողի վերևի հատիկները բացակայում են։ 2 ամիս 10 օրը հասել է։ Հա, 2 ամիս 10 օր էլ դեռ մնացել է բազի վրա։ Մինչև ցրտարարություն կմնա։ Այսքանը, սիրելի հետևորդներ։ Իսկ դուք բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք հաջորդ տեսանյութերը։ Մեկնաբանությունների բաժնում անպայման ուշադիր եղեք, որտեղ թողնելու եմ այնտեղ տվյալները, հեռախոսահամարը, որպեսզի գնելու համար դիմեք Ժորա պապիկին, Ժորա Զաքարյանին։ Այսքանը, դե ինչ, լավ մնացեք, կհանդիպենք։